Հարգելի պարոն Մարոյան, նախ շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար։ Ուզում եմ ասել, որ հետևել եմ լուսավոր, ինչքան հնարավոր է եղել լուսավոր Հայաստան կուսակցության կարուզարշավին և անկեղծ ասած նաև ափսոսում եմ, որ լուսավոր Հայաստան կուսակցությունը չի հաղթահարել ազգային ժողով ամուր գործելու շեմը, որովհետև Սակցությունը իր տեղը ունի և իր դիրակատարումը ունեցել այս վերջին տարիների քաղաքական կյանքում։ Եվ այսօր կուզենայի նաև լսել ձեր տեսակետները քաղաքական կյանքի հետագա ընթացքի վերաբերյալ և կուզենայի լսել, թե ինչ լուծումներ եք տեսնում, որպեսզի կառավարությունը և արտախորհրդանական դիմությունը թվում լուսավոր Հայաստան կուսակցությունը փոխադարձաբար լսելիության ավելի բարձր աստիճան ունենան և այլ մտքեր, եթե դուք ինչ-որ գաղափարներ ունեք, որ հարկեք համարում, որ այսօր մենք այդ թեմայով քննարկենք։ Շնորհակալ եմ պարոն Փաշինյան հրավերի համար։ Այո, լուսավոր Հայաստան կուսակցությունը Քարոզարշավը իրականացրեց հիմնականում համերաշխության, ներքին հաշտությունը վերականգնելու և երկրի ներսում միասնականությունը վերականգնելու կարգախոսներով։ Ըստ էության մեր օրակարգը մենք գտնում ենք, որ պարտվել է այս ընտրություններում, չնայած դա ոչինչ չի նշանակում և կուսակցությունը շարունակելու է դերակատարում ունենալ և ներկայացնել այն մոտեցումները, որ մենք պաշտպանում ենք և պաշտպանել այն արժեքները, որոնք կուսակցության հիմքերում են։ Ես հույս ունեմ, որ նոր ձևորոց խորհրդարանը և խորհրդարանական ընտրությունների անցկացումն ամբողջությամբ կարող են հիմք հանդիսանալ երկրում ներքաղաքական ճգնաժամը հաղթահարելու համար։